Babi mish, krase gordzes, shnoravorem. Davjan, khostanum em vor babiin lav knaem. Abe, du khosti tegh tghais. De babiin el miat shnoravori. Davjan mish jan, nentsa vor yes khosker chan kara asem, tu gitek menk inch enk tsankanum tses. Shnoravor. Մեկ էլ չմոռանաս Դավոյին ինչ խոսք տվեցիր։ Մեր քուրիկին աչքի լույսի պես կպայեսնայա։ Դրանում թող կասկածողներ չլինեն։ Եվ ես մի կարևոր բան եմ ասել։ Սուս մնա, Ազիզ։ Հələ սուս մնա։ Լսի ինչ եմ ասում։ Իմ ու պապիկի անունից ուզում եմ խմում երեխեքի կենացը։ Մեր նորապսակների համար։ Երեխեք ջան երջանիկ եղեք։ Ասում եմ էլի եթե եմ ասում այդ տղա։ Ձեր միության համար։ Գիտեք, եթե երեխան երջանիկ է, ծնողը թե երջանիկ, թե բախտավոր, թե հաջողակ է լինում։ Բոլորիս կենացը երեխեք ջան։ Ահա։ Ահա։